Բարի երեկո, ուղիղ 22 տարի առաջ, այսօրը, ներկայիս կառավարության նիստերի դահլիճում հավաքված այն ժամանակվա գիրագույն խորհրդի անդամները վստահաբար այնքան էլ լավ չէին պատկերացնում, թե ինչպիսին կլինի Հայաստանը 22 տարի անց, բայց մի բանում նրանք հաստատ վստահ էին, որ Հայաստանը լինելու է անկախ և ինքնիշխան պետություն։ Որպես կանոն, նման պահերին, երբ բավական երկար ճանապարհ է անցած լինում, շատերը նստում ու սկսում են վերլուծել այդ ճանապարհը, եւ որպես կանոն մեզանում ծավալվող նման քննարկումների մեծամասնությունը մեղմ ասած դրական տոնայնությամբ չի ավարտվում։ Միգուցե ծայրահեղ մաքսիմալիստ ենք, միգուցե նվնվան, բայց երբ ոմանք սկսում են անկախության անցած մեր ճանապարհի լավը կամ վատը լինելը հիմնավորել մեր Շվեդիա կամ Ավստրիա չլինելով, հասկանալը չափազանց բարդ է դառնում։ Արդյոք այդ երկու տասնամյակի մեր ճանապարհը անսխալական է եղել։ Բնականաբար ոչ, աշխարհում չկա ոչ մի երկիր, որն իր ճանապարհն անցած լինի առանց սխալների։ Մեկի սխալներն ավելի շատ են, մյուսինը քիչ, մեկին ավելի խորքային, մյուսինը ավելի մակերեսային, բայց առանց դրա չի լինում։ Տարիներ առաջ զրուցում էի անկախության ակունքներում կանգնած մեր քաղաքական գործիչներից մեկի հետ, անկեղծացավ։ Ասում էր, անկախությունը մեզ համար կրակի միջից հանած կարտոֆիլի պես էր, երբ ձեռքերդ վառվում են ու չգիտես ինչ անել։ Մարդիկ, ովքեր ամեն մեկն իր գործով էր նախկինում զբաղվում, մեկը գիտությամբ, մյուսը մանկավարժությամբ, երրորդը սովորական բանվոր էր, չորրորդը շինարար և այլն, հիմա կանգնել էին պետություն ղեկավարելու առաքելության առջև, ընդ որում հսկայական կայսրության փլուզման պայմաններում, նաև պատերազմի պայմաններում։ Հիմա իհարկե շատերը կարող են դեմքի լրջագույն արտահայտությամբ ասել, թե իրենց մոտ ավելի լավ կստացվեր, թե փոքրիկ այս պետությունը պայելն ինչ մի բարդ խնդիր է և այլն, բայց դրանք դատարկ խոսքեր են, քանի որ իմ խորին համոզմամբ ճակատագիրն է ընտրում տեղն ու ժամը, ինչպես նաև մարդկանց, ովքեր այդ տեղ են այդ ժամանակ, և ես նրանց էլ բաժին է ընկնում պատմական առաքելությունը։ Կարող ենք արդյոք ավելի լավ պետություն կառուցել, իհարկե կարող ենք։ Մարդիկ այս թեզի տեսանկյունից երկու խմբի են բաժանվում։ Խումբ առաջին, մարդիկ են, ովքեր ասում են, որ մենք սխալ ենք շարժվել ու լավ պետություն չենք կառուցել, և երկրորդ խումբ, ովքեր ասում են, որ մենք կարող ենք ավելի լավ պետություն կառուցել։ Առաջին խմբի մարդկանց տրամաբանությունն իհարկե հասկանալի է, պնդում օբյեկտիվ, հիմնավորված և ոչինչ ասել չես կարող, բայց դա տրամաբանություն է, որը ոչինչ չի տալիս բացի հուսահատությունից։ Երկրորդ խմբի մարդկանց տրամաբանության մեջ հույս կա, ինչպես նաև պատասխանատվություն։ Արցախյան պատերազմի ամենասկզբում, երբ թշնամին մեծ քանակությամբ զենք ու զորք ուներ, իսկ մենք տանկերի դեմ որսորդական հրացանով էինք դուրս գալիս, առաջին խմբի մարդիկ կհուսահատվեին, կրկնելով, որ թշնամին մեզանից հզոր է և որ մենք շանս չունենք։ Պատերազմը մեծ հաշու հաղթեցին հենց երկրորդ խմբի մարդիկ, ովքեր ոչ միայն չէին նվնվում, ճիշտ արդարացի բաների շուրջ, այլև հավատում էին, որ կարող ենք հաղթել։ Առաջին խմբի մարդը միգուցե ավելի ռացիոնալ է մտածում, քանի որ երբ դու տանկի դեմ դուրս ես գալիս որսորդական հրացանով, հաղթելու շանսերդ մեղմ ասած շատ թույլ են։ Երկրորդը, սակայն, հասկանում է, որ այդ հրացանն իր միակ ունեցածն է, և հենց դրանով պետք է դուրս գա տանկի դեմ, ու ստիպված սկսում է մտածել, թե ինչպես ու գտնում է լուծումը։ Ինչ ենք արել մենք անցած երկու տասնամյակի ընթացքում և ինչ ենք շարունակում անել։ Մենք նվնվում ենք, մենք արդարացի կերպով նվնվում ենք, որ մեր չինովնիկների մի առելի մասը կիսագրագետ է, կոռումպացված, նվնվում ենք, որ քիչ ենք վարձատրվում, նվնվում ենք, որ լավ չենք հանգստանում, նվնվում ենք, որ շոգ է, նվնվում ենք, որ ցուրտ է և այլն։ Եվ ամբողջ այդ գլոբալ նվնվոցից եզրահանգում ենք, որ մենք սխալ պետություն ենք կառուցել և որ երկիրը երկիր չի։ Բայց երբ մեր ֆուտբոլիստները սլովակ են հում-հում ուտում, մենք չենք նվնվում, չէ՞։ Մենք բոլորս միասին հավաքվում ու ժամեր շարունակ Հայաստան, Հայաստան ենք վանկարկում, երագույն ենք թափահարում։ Ինչու, երբ մեր բանակը փառահեղ զորահանդես է անցկացնում, մենք էլի ոչ միայն չենք նվնվում, այլև աննկարագրելի ոգևորումը հպարտանում ենք այդ բանակով։ Արդյոք մենք կհաղթեինք սլովակներին, եթե ի սկզբանե ռացիոնալ կերպով ընդունեինք, որ նրանք մեզանից ուժեղ են։ Իհարկե ոչ։ Եվ արդյոք մենք հաղթանակած բանակ կունենայինք, եթե տանկի դեմ սովորական հրացանով դուրս եկող տղերքը չլինեին։ Կրկին ոչ։ Հետևությունը մեկն է. երբ մենք հավատում ենք, մենք հաղթում ենք։ Ընդ որում, սա պատմության կողմից բազմից արդեն ապացուցված հետևություն է. Երբ մենք հավատում ենք, մենք հաղթում ենք։ Անկախությունը նախ և առաջ մտածողություն է, կենսակերպ ու աշխարհայացք։ Հիշում ենք արդյոք, թե երբ է մեր ժողովրդի բազմադրապատմության մեջ վերջին անգամ հայկական անկախ պետականություն եղել, քանի դար առաջ։ Եվ գիտակցում ենք արդյոք, որ մենք այս առումով երանելի ժամանակներում ենք ապրում, հարյուրավոր սերունդներ իրենց կյանք կտային անկախ Հայաստան ունենալու համար, իսկ մենք ապրում ենք անկախ Հայաստանում,
այն արդեն ավելի քան 2 տասնամյակ է ինչ իրականություն է։ Թե ինչ կանենք այդ անկախության հետ, արդեն մեզանից է կախված։ Ռացիոնալ կերպով կգիտակցենք, որ մենք նավթ չունեցող, ծով չունեցող, երկու կողմից թշնամիներով շրջապատված պետություն ենք ու ոչ մի լավ բան մեզ չի սպասում, թե կհավատանք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Պատկերաբար ասած, կթողնենք, որ սորդական հրացանն ու կփախչենք տանկից, թե մարտի կպատրաստվենք։ Առողջ եղեք։